no more champagne, and the fire walks us through. Here we are, me and you, feeling lost and feeling blue. In the end of the party, and the morning seems so gray, so like yesterday. Now the time for us to say Happy New Year. Խորհրդնողություն ենք հայտնում FLY կազմակերպությանը, որ կազմակերպել է այս գեղեցիկ միջոցառումը Ծմեր Պապիկի հետ հանդիպման ուրախանալու և իրենց Ծմեր Պապիկի կողմից այս նվերները իմ թորնիկներից։ Շատ գոհ եմ, շնորհակալ եմ, ցանկանում ենք ձեզ նոր տարվա ուրախ համանոր, լավ հաջողություններ, առողջություն, երջանկություն Ծմեր Պապիկ ձեզ, FLY-ի բոլոր անձնակազմին, բոլորին, բոլոր մանուկներին։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս գալի կամանորը և սուրբ ծնունդը։ Ինչպես միշտ FLY-ը գալիս է մեզ հյուր, ոչ դադարկաձեռը, միշտ նվերներով, ուրախությունով, ժպիտներով լիք։ Շնորհավոր բոլորիս ամանորը։ Thank you FLY! Շնորհակալ ենք FLY կազմակերպությանը, որ այսպիսի հրաշալի միջոցառում է կազմակերպել, որ շատ շնորհակալ ենք, հուզված ենք, երեխաները շատ ուրախացել են, շնորհակալ ենք, thank you FLY! Շնորհակալություն եմ այդ նվերի համար, ինձ համար անակնկալ էր, ես խաղալիկ ինձ համար շատ կարևոր էր ու շատ կսիրեմ ես ես խաղալիկը ու հաստատ ես խաղալիկը կխաղամ, thank you FLY! Մեզ համար մեծ անակնկալ էր ամանորի շեմին, երեխաները ուրախացան FLY-ի կազմակերպած միջոցառումով, խաղալիքներով, որի համար շատ շնորհակալություն կհայտնենք FLY կազմակերպությանը այսօր մեր երեխաներին ուրախացնելու համար։ Անչափ ուրախ ենք, thank you FLY! Ինչպես միշտ այս տարի էլ նույնպես FLY-ը մեզ անակնկալներ մատուցեց մեզ այս նոր տարվա շեմին, ուրախացրեց ոչ միայն փոքրիկներից, նաև ինձ, ես նույնպես ընկա մանկական աշխարհը։ Շատ շնորհակալ ենք FLY կազմակերպությանը այսպիսի գեղեցիկ անակնկալներ մատուցելու համար, thank you FLY! Նախ և առաջ մեզ համար մեծ անակնկալ էր այս ամեն ինչը, ու երեխեքը անհամբեր կսպասեին Ծմեր Պապիկ գալուն, ճիշտ ասած նամակներ գրել էին, ցանկություններ ունեին երեխաները։ Իմ կարծիքով իրենց ցանկությունները Ծմեր Պապը անկատար չի թողա, մեզերս էլ ենք ուրախացել, որովհետև մենք էլ որոշչապով մենք էլ մեր ծնողների երեխաներն ենք։ Շատ շնորհակալ ենք ձեզնից, ձեր կազմակերպությունից, thank you FLY! Շատ շնորհակալ ենք FLY կազմակերպությանը, որ մեզ այսպիսի անակնկալներ բերեց, երեխաները շատ ուրախացան իրենց նվերներով։ Շնորհակալություն բոլոր կազմակերպիչներից, Աստված պահապան լինի բոլոր բարի մարդկանց, thank you FLY!
Շնորհակալություն FLY կազմակերպությանը, որ ամանորի կապակցությամբ ուրախացրեց մեր երեխաներին։ Շատ շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին, բոլոր բարի մարդկանց, ովքեր հնարավորություն են ընձեռնել մեր երեխաներին ուրախացնելու համար։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն եմ հայտնում FLY կազմակերպությանը մեզ նման հաջելի անակնկալ մատուցելու համար։ Շատ անսպասելի էր, շատ հաջելի նվերներ էին երեխեքի սիրած, որ անընդհատ ուզում էին, միշտ արդակն ասում էր, մամածը մեր պապին նամակ կրենք, ավտո բեր է ինձ, չասրեցինք մենք նամակ կրել, ավելի շուտ ֆլայը մեզ մատուցեց ես հաջելի անակնկալը, երեխաները ընտրեցին իրանց սիրած խաղալիքները, շատ շնորհակալություն եմ հայտնում FLY կազմակերպությանը նման հաջելի անակնկալի համար։ Thank you, FLY! Անակնկալի չէինք սպասում, ես ոչ մի անգամ չէի կարող այսպիսի նվերներ քնել երեխաներին, շատ ուրախացան երեխաները, ես էլ նույնպես, շատ շնորհակալ ենք բոլորից, thank you FLY! Շնորհակալություն բարերարներին և FLY կազմակերպությանը, որ մեզ այսպիսի անակնկալի բերեցին, չէինք սպասում, շատ հաջելի էր, thank you FLY! Շնորհակալություն եմ հայտնում FLY կազմակերպությանը բոլոր բարերարներին, բոլորին, բոլորին շնորհակալություն։ Ես չէի կարող սպես նվերներ քնել երեխաներին, ես շատ շնորհակալ եմ ձեզանից, որ երեխաները սպես ուրախություն պարտվեցիք։ Thank you FLY! Շատ շնորհակալություն FLY կազմակերպությանը երեխաներին ուրախացնելու համար, դաժե մենք ենք ավելի շատ ուրախաց է, ձմեր պապին արդեն մի տարի սպասում էինք, սպասեցին, տեսանք ձմեր պապին FLY կազմակերպության միջոցով և նվերները ստացան մեր երեխաները և շատ-շատ ուրախ ենք մեր բարերարներից, ձեզ էլ երկար առողջություն, ձեր նոր տարիներու շնորհավոր, միշտ այսպիսի բարի գործեր կատարեք, thank you FLY! Շնորհակալություն եմ հայտնում FLY կազմակերպությանը, որ մեզ քնեցին այս խաղալիքները և ուրախացրեցին իմ քույրիկներին, thank you FLY! Շնորհակալություն եմ հայտնում ես FLY-ին, որ մեզի ես ոսպես անակնկալ օր մատուցեց, մենք եկանք խանութ ու ես նվերները քնեցինք մեզի մար, շատ շնորհակալ եմ FLY-ից, thank you FLY! Շնորհակալություն եմ հայտնում FLY կազմակերպությանը, որ ես ոնց իսկան ու խծեցին, չէի սպասել ես անակնկալին, ձմեր պապիցի նվերը ուրզել էի, ես որ ստացա իմ աղջուկս, ու շատ ուրախ եմ դուր համար, ու շնորհակալ եմ FLY կազմակերպությանը, որ մեզ իսկան կուրխությունում, thank you FLY! Շատ շնորհակալ ենք FLY կազմակերպությանը, ես լավ հրաշալի անակնկալի համար մեր փոքրիկին, որովհետև անսպասելի էր կանչը, ձմեր պապի շատ գեղեցիկ նվերը, շատ-շատ շնորհակալ ենք, thank you FLY! Հեշտական անակնկալը FLY կողմից, շնորհակալություն, ամանորյա անակնկալ էր, չսպասված, որի համար անկեղծ շնորհակալություն, բալիս նվեր մատուցեցին, անակնկալ էր, thank you FLY! Շնորհակալ ենք FLY կազմակերպությանը, իր հերթական անակնկալը ամանորյա բալիկիս համար, տաստված շարունակական լինի, շատ շնորհակալ ենք FLY կազմակերպությանը Կարոլինայից, thank you FLY! Շատ շնորհակալ ենք FLY կազմակերպությունից, հանձինս Կարոլինայից, որ ամանորյա այս տոնի առիտով մեզ անակնկալներ մատուցեց, երեխայից ուրախացրեց, շատ շնորհակալ ենք բոլորից, thank you FLY! Շնորհակալություն FLY կազմակերպությանը, մենք չենք սպասում այս անակնկալը, երեխան շատ ուրախացավ, շատ-շատ շնորհակալություն, շնորհակալ ենք ամեն ինչի համար, thank you FLY! Ես շնորհակալ եմ ձեզանից, ձեր կազմակերպությունից, որ իմ երեխաներին ուրախացրիք, երեխաներս չէին հավատում, մանավանդ փոքրիկ աղջիկս, նվերները ընտրեցինք իր ձեռքով, ձմեր պապիկին տեսավ իր աչքերով, հավատաց ու շատ ուրախացավ, ձեզանից շատ-շատ շնորհակալ եմ, thank you FLY!
Ես շնորհակալություն եմ հայտնում FLY-ին ինձ այս ռոլիկները պարգևելու համար, քանի որ երկար տարիներ ցանկացել եմ ունենալ, բայց մայրիկս չի կարողացել գնել, եղբայրներս նույնպես եղբայրս միշտ ուզեցել էր ունենալ այդ գնդակ, որով կարող էր խաղալ դրսում, էլի մայրիկսի վիճակի չէր ու փոքր եղբայրս էլ ուրախաց։ Շատ շնորհակալություն FLY-ին այս ուրախությունը մեզ պարգևելու համար։ Thank you FLY! Շնորհակալություն եմ հայտնում FLY կազմակերպությանը մեզ այսօրով երեխաների ուրախացնելու համար։ Ցանկանում եմ ամենալավն ու բարին իրենց։ Շնորհակալություն FLY կազմակերպությանը, որ այսօր նվիրեցին մեզ, ես շատ ուրախացա իմ զենքի եւ արջուկի վրա։ Շնորհակալություն FLY կազմակերպությանը, ես շատ կուզեի ունենալ այս սկետ ու իմ երազանքը հենց այս բանը ծնողողը իրականացրել։ Thank you FLY! Շնորհակալություն FLY-ին, որպես բաներ, լավ բաներ կկազմակերպե երեխեքի համար ու իրանց կուրախացնե, ու ես էլ կուզեի ունենա այս վերտալյոտից, դու պես նոր տարվան նոր վերտալյոտով։ Շնորհակալություն եմ հայտնում FLY-ին, որ ես ուզում եմ ունենալ այսպես հավաքակողացական խաղեր եւ ունեցա։ Thank you FLY! Շնորհակալություն FLY կազմակերպությանը, որ ինձ ու բոլոր երեխաներին նվիրեց ամանորյա նվերներ։ Ծնոր պապից ուզել է ես մեքենան ու այս ռակետը, այն էլ ծնոր պապի տեղը FLY կազմակերպությունը տավավնդի։ Thank you FLY! Մենք չէինք սպասի, որ սպես նա անակնկալ պտիներ FLY կազմակերպությունը, ու շատ ուրախացանք, երբ որ իմացանք մեզի անակնկալ պտի մատուցեր, երեխին նվեր կուզեր, հլը մենք պատրաստ չէինք, որովհետև հլը հնարավորություն չունեինք նվեր գնելու, իսկ երբ որ իմացանք, արդեն շատ ուրախացանք, որի համար շատ շնորհակալ ենք FLY կազմակերպությանը, որ մեզ միշտ սպես անակնկալներ կմատուցե, շատ ուրախ ենք, շնորհակալություն FLY կազմակերպությանը, FLY! Մեզ դի համար անակնկալ էր, որ բերեցի խանութ խաղացներ գնելու համար։ Շատ գոհ շնորհակալ ենք։ Thank you FLY! Մեզ համար շատ մեծ անակնկալ էր ամանորյա, շատ շնորհակալություն FLY կազմակերպությանը այսպիսի գեղեցիկ անակնկալի համար։ Ես ավտո կուզեի ծմեր պապիկը, ինչ բերեց ավտո։ Ես ծմեր պապիկից ուզել էի տիկնիկ և նա բերեց։ Thank you FLY! Շնորհակալություն եմ հայտնում FLY կազմակերպությանը այս մեծ անակնկալի համար։ Շատ անսպասելի էր եւ դժվար այսպիսի բաներ քնել ամանորյա նախաշեմին, որովհետեւ այս ամենը մեզ գումար արժի։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել FLY-ին, բարերարներին, որպեսզի հիշում են մեզ եւ չեն մոռանում։ Thank you FLY!